Հանրապետության հրապարակը եզրող շենքերը շուտով կվերածվեն մի մեծ էկրանի։ Կառավարության շենքը, ինչպես նաև երկու ջրային էկրանները կարտացել են մեր նոր անկախ պետականության պատմությունը։ Դա անկախության տոնին, սեպտեմբերի 21-ին, իսկ մինչ այդ ընթանում են նախապատրաստական աշխատանքները։ Տոնի երեկոյան բացառիկ համերգ է սպասվում։ Հանդիսատեսին կներկայացվի հերոսական բալադ 1.5 ժամ տևողությամբ համերգ ներկայացումը, որի ընթացքում կհնչեն հայ կոմպոզիտորների դասական արվեստի գոհարները։ Տեսաշարերը հայոց պատմությունն է, մեր ողջ կենսագրությունը մեծ պայթյունից սկսյալ մինչև մեր օրերը, Շուշի ազատագրում, բոլոր մեր վերջին շրջանի նվաճումները և շատ հետաքրքիր պարային հատվածներ, որոնք միանգամայն համահունչ են ամբողջ տեսարանի հետ։ Տոնական համերգը կուղեկցվի եռաչափ գրաֆիկայով, կօգտագործվեն լազերային և լուսային նորագույն էֆեկտներ, ինչպես նաև նոր տեխնիկա, որ հատուկ այս առիթով բերվել է Ֆրանսիայից։ Կան տեխնիկական միջոցներ, ինչու՞ չէ նաև մասնագետներ, որ Հայաստանը ցավալիորեն առայժմ չունի, բարեբախտաբար այս տեխնիկայի զգալի հատվածը կմնա այս ու հետ Հայաստանին, և այս օրինակ ծրագրերին մենք կունենանք այլոց նկատմամբ առավելույթ։ Համերգի եզրափակիչ մասի համար կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը գրել է «Երթվում եմ հայրենիքին» ստեղծագործությունը։ Հերոսական բալադ ներկայացումից հետո կկազմակերպվի նաև տոնական դիսկոտեկ և հրավառություն։